Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի կառավարությունը հերթական նախաձեռնությունն է բերել խորհրդարան, որը ոչ միայն ապիկար է իր էությամբ, այլ նաև ուղղակի հարված է մասսայաբար խախտվող իրավունքների պաշտպանության համակարգին։ Հարցն այն է, որ ներկայացնեն մի նախաձեռնություն, ըստ որի փաստաբանների այսօրվա գործող շրջանառության 5%-անոց հարկման համակարգը փոխարինվում է ավելացված արժեքի հարկի 20% և շահութարկի 18% հարկման համակարգով, առանց հաշվի առնելու երկու կարևոր հանգամանք։ Առաջինը այն, որ փաստաբանությունը նաև իրավապաշտպան գործունեություն է, և բազմաթիվ քաղաքացիներ, կազմակերպություններ օգտվում են իրավաբանական այս ծառայությունից, նույնիսկ անվճար հիմունքներով, ինչը էականորեն, փաստորեն սահմանափակվում է այս նախաձեռնությամբ, և ստիպված են լինելու փաստաբանները փաստորեն անվճար ծառայություն մատուցելու դիմաց վճարեն լրացուցիչ գումարներ, որը անտրամաբանական է, և երկրորդ կարևոր հանգամանքը, փաստաբանությունը փորձ է արվել նույնականացնել առևտրային գործունեության հետ և ստանդարտ հարկման համակարգը առաջարկում։ Այս նախաձեռնությանը դեմ են արտահայտվել ինչպես փաստաբանների պալատա, այնպես նաև բազմաթիվ իրավապաշտպան կազմակերպություններ, և իրենց որոշումով, իրենց մոտեցումներով փաստարկում են, որ նման արկագիծը բերելու է Հայաստանի Հանրապետությունում խախտված իրավունքների անպաշտպանությունը, ինչպես նաև մի շարք դեպքերում պարզապես մարդիկ, որոնք վճարունակ չեն լինելու իրենց այս իրավունքները պաշտպանելու հարցում, հայտնվելու են իրավական կայմայականությունների տիրույթում։ Փաստաբանները նաև այսօր մեկօրյա գործադուլ են հայտարարել, նկատի առնելով նաև այս հանգամանքը, և դիմելով փաստաբաներին, դիմելով իրավապաշտպան մյուս կառույցներին, մեր աջակցությունը հայտնելով, մեր համակարծիկությունը հայտնելով իրենց առարկություններին, պահանջում ենք, որպեսզի այնուամենայնիվ խորհրդարանի մեծամասնությունը գիտակցի այս ոլորտի կարևորությունը և թույլ չտա, որպեսզի, այսպես ասեմ, հանուն անպայման պետական բյուջեն այդ հատվածով լցնելու նպատակի ոտնահարի սահմանադրությամբ երաշխավորված քաղաքացիների հիմնական իրավունքների պաշտպանության գործառույթ։ Մամինասյան, շնորհակալություն, ես համաձայն եմ, որ հարցը շատ կարևոր է, և ձեզ կխնդրեմ, կառաջարկեմ վաղը հարց ու պատասխանի ժամանակ այս հարցի շուրջ հարց և քննարկում բարձրացնել, որտեղ ձեր ասած, դե կարծում ձեր համակցության որևիցե անդամ կարողանա դա անել, կարծում կարևոր հարց եք բարձրացնում։